Վերջին ժամանակներս հայ-ադրբեջանական բանակցություններում ակտիվորեն քննարկվում է նաև անկլավների թեման։ Սրանով պայմանավորված Հայաստանն ու Ադրբեջանը դիտարկում են տարբեր սցենարներ։ Այս մասին լրագրողների հետ հանդիպմանն ասել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Այս ուղղությամբ գիտեք նույնպես բանակցություններում քննարկումներ կան և տարբեր սցենարներ կան։ Ակնհայտ է, որ երբ որ այդ պրոցեսը հասունանա, կարևոր դերակատարում կունենա այդ պրոցեսում իրավական փաստաթղթեր։ Այսինքն որևէ տարածք, որևէ կարգավիճակի ունենալու համար գոյություն ունի իրավական հիմքեր, եւ կարծում եմ այդ ժամանակ գործընկերները կտեսնեն, որ տարածքի ինչ իրավական հիմք ունի։ Նախարարը նկատում է, նման տարածքներ երկու կողմում էլ կան։ Հայկական կողմը նույնպես ունի բազմաթիվ այդպիսի տարածքներ, հատկապես Տավուշի մարզում, որոնք 90-ականների պատերազմից հետո անցել են Ադրբեջանի տիրապետության տակ։ Սանոսյանի համոզմամբ այդ ամենը մեկ ընդհանուր փաթեթի մեջ կդիտարկվի։ Ինչ տարածքների մասին է խոսքը, Սանոսյանը պարզաբանեց. Մի շարք բնակավայրերի հարակից տարածքներ են, վարչական սահմանների, որոնք հաղթվել են ժամանակին և իհարկե արծվաշեն։ Ինչ վերաբերում է խնդրին, որ վիճահարույց տարածքներն Ադրբեջանի վերադարձնելու դեպքում հնարավոր է Հայաստանի պետական նշանակության ճանապարհները հայտնվեն թշնամու վերահսկողության տակ, Սանոսյանը նշեց, որ բոլոր սցենարների դեպքում կգտնեն լուծումներ, ինչպես Սյունիքում գտան լուծումներ փոխարինող ճանապարհներով, այս դեպքում էլ ելքեր կմտածեն։ Անդրադառնալով Մարգարայի կամրջին, նախարարն ասաց, որ բուն կամրջի հետ կապված շինարարական որևէ գործընթաց չկա, այն նորմալ վիճակում է և երթևեկելի ցանկացած տեսակի մեքենաների համար։ Միակ խնդիրը, որն առկա է, կամրջի նեղ լինելու հանգամանքն է, որի պատճառով էլ երթևեկությունն իրականացվում է միակողմանի։ Եթե կհասնենք նրան, որ կսկսի աշխատել, այդտեղ ավելի շատ պետական եկամուտների կոմիտեի գործընկերները, որպես մաքսակետի կահավորման հետ կապված աշխատանքներ կունենան անելու, այսինքն բուն կամուրջը առանձնապես անելիք չկա։ Խոսելով Լծեն նորավան հատվածում տեղի ունեցող շինարարական աշխատանքների մասին, նախարարն ասաց. Եվս մեկ նոր հատված ենք ասֆալտապատում, բայց դա գոյություն ունեցող ճանապարհ, ավարտել ենք Շամ Լծենը, գրեթե ավարտել ենք Լծեն Տաթևը, մոտ 300-400 մետրի մասին է, կամ մի քիչ նույնիսկ քիչ արդեն մոտ 300 մետրի մասին է խոսքը, և հիմա Նորավանից դեպի Շամբուղությամբ ենք, այնտեղ գործող ասֆալտապատ հատվածը փոխարինում ենք նորով, և որոշ հատվածներում լայնացման աշխատանքներ ենք։ Նախարարն անդրադարձավ նաև հյուսիս-հարավ ավտոճանապարհին, նշելով. Սյունիքի հատվածը, որպիսի իրար ճիշտ հասկանանք, երեք մասից է բաղկացած, մեկը Սիսիանից Քաջարան, դա մեծ 60 կիլոմետրանոց հատված է, մյուսը Քաջարանի թունել և 7 կիլոմետրանոց թունել և Քաջարանից դեպի Ագարակ 32 կիլոմետր։ Մենք թեև ավելի վաղ սկսեցինք Սիսիան-Քաջարան հատվածը, բայց մեր միջազգային դոնոր գործընկերների հետ որոշակի քննարկումներ և նաև որոշ հարցերով կարծես անհամաձայնություններ ունեինք, որոնք վերջերս հերթով համաձայնեցնում ենք, բայց դա բերել է նրան, որ ավելի դանդաղ ենք շարժում։ Նարնեղ Ուկասյան, Տիգրան Ղազարյան, Ֆրինյուս, Ազատ Լուրեր։